Աշապատ մարդու իրավունքների պաշտպանը հրապարակեց տարեկան զեկույցը և ազգային ժողով ներկայացվող հաղորդումը։ Այս թեմայի շուրջ կզրուցենք մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանի հետ։ Բարի երկո, պարոն Թաթոյան, շնորհակալ եմ, որ եկաք։ Նախ, մինչև առանձին դրույթների անդրադառնալը, կցանկանայի ձեր կարծիքը, ինչ եք կարծում արդյոք 2019 թվականին մարդու իրավունքների պաշտպանության առումով Հայաստանը քայլ առաջ է արել, թե հետ ընթաց է արձանագրել։ Նախ ասեմ, որ անցյալ տարի նշանավորվեց կարևորագույն այն իրադարձությամբ, որ մարդու իրավունքների պաշտպանին վերաշնորհվեց անկախության ամենաբարձր աստիճանը և միջազգային ՄԱԿ-ի հովանու ներքո գործող միջազգային անկախ հանձնախումբը, որպես կարևորագույն ձեռքբերում նշել էր մարդու իրավունքների պաշտպանի օբյեկտիվ հրապարակային դիրքորոշումները, սա հրապարակված փաստաթուղթ է։ Դրանից բացի կարևոր ձեռքբերում էր այն, որ արձանագրվեց միջազգային հայտնի սոցիոլոգիական կազմակերպության կողմից 63% վստահությունը մեր նկատմամբ ժողովրդի շրջանում և ընդամենը 12% բացասական կարծիք ունեցող մարդկանց թիվը։ Դա նաև ժողովրդավարության առումով երկրի համար է նկայել։ Այո, դա նաև երկրի համար է կարևոր, երբ մարդու իրավունքների պաշտպանի գործունեությունն այսքան բարձր վստահություն ունի, առավել ևս, երբ օմբուդսմանների համար ամբողջ աշխարհում սա շատ բացառիկ երևույթ է։ Դրանից բացի մեր մարդու իրավունքների պաշտպանը ճանաչվեց նաև գործունեությունը, ճանաչվեց նաև որպես օրինակելի և Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն հանդիսավոր հատուկ նիստ արեց Ֆրանսիայի նախագահության շրջանակում և մենք առիթ ունեցանք ներկայացնելու բոլոր 47 պետություններում մեր հատուկ զեկուցման շրջանակներում մեր փորձը։ 2019 թվականի, եթե հիմնականում բնութագրենք, կարող եմ ասել, որ մարդու իրավունքների տեսանկյունից մենք ունեցանք կարևոր ռազմավարություններ, պետությունը ընդունեց, և հիմա 2020 թվականը արդեն պատասխանատու տարի է այն առումով, որ պետք է սկսենք իրագործել այդ ռազմավարությունները, խոսքը վերաբերում է օրինակ դատա իրավական բարեփոխումների ռազմավարությանը, քրեակատարողական ոլորտի ռազմավարությանը, երեխայի իրավունքներին և այլը։ Հիմա հաղորդման առանձին մասերին անդրադառնանք, գուցե ամենակարևորներից մեկի մասին խոսենք, խոսքի ազատության առումով նշում եք, որ առաջընթաց կա, բայց միևնույն ժամանակ բավական երկար նկարագրություն կա ատելության խոսքի մասին, որտեղ այն նուրբ սահմանը, պարոն Թաթոյան, երբ խոսքի ազատությունը չի վերածվում ատելության քարոզի։ Ատելության, վիրավորանքի, արժանապատվությունը նվաստացնող խոսքի առումով մենք ունենք լուրջ խնդիրներ և 2019 թվականը այդ առումով 19-ի մարտահրավերներից էր հենց այս երևույթը։ Ցավոք սրտի սոցիալական մեդիայում, սոցիալական ցանցերում տարածված երևույթ է իրար վիրավորելը։ Եվ գիտեք, դուք ճիշտ նշեցիք, ատելության խոսքը, վիրավորանքը որևէ կերպ չի պաշտպանվում խոսքի ազատության երաշխիքներով։ Եվ ինչու է նաև այս երևույթը վտանգավոր, որտեվ այն ոչ միայն այն տեսանկյունից, որ լարված է պահում մթնոլորտը երկրում, բայց նաև այն առումով, որ կարող է տեղափոխվել իրական կյանք, պատժելու համար կա պետություն և վերջ, և պետությունը հենց դրա համար է գոյություն ունի, և այս առիթը օգտագործելով ես ուզում եմ առաջին հերթին դիմել մեր քաղաքացիներին, որ նորից կոչանելով, խնդրելով, որ նրանք երբևէ չներքաշվեն նման քննարկումների մեջ։ Գիտեք, հաճախ նաև հենց այդ կեղծ օգտահաշիվներն են տարածում ագրեսիան, որից չի զգացվում, որ թե ով է իրականում։ Պետության դերը կատարումը որ։ Պետության դերը այստեղ կարևոր է իհարկե, օրինակ պետական ինստիտուտներից, ասենք, ես կարևորում եմ ենթադրենք խորհրդարանի դերը, իհարկե այնտեղ մենք ունենք նաև պատասխանության ենթարկելու գործիքներ, բայց համակարգային առումով երկրում մթնոլորտի փոփոխության տեսանկյունից, եթե անդրադառնանք, օրինակ խորհրդարանը կարող եմ բերել, ես այդպեսի արդեն պրակտիկա ունենք, մենք ազգային ժողովի նախագահի հետ պարբերաբար քննարկում ենք այս հարցերը, պատգամավորների հետ են քննարկում և արդեն մի քանի նախանշած ագրեր կան, կարևոր են դրանք։ Հաջորդ թեման, որը առանձնացրել եմ, ընտրական իրավունքի իրացման մասին է, դուք հաղորդման մեջ նշում եք, որ թեև համապետական ընտրություններ չեն անցկացվել 2019 թվականին, սակայն ընտրական իրավունքի իրացման առումով առաջընթաց կա, ինչ դիտարկումներ ունեք։ Ընտրական իրավունքի հարցում մենք իհարկե ունենք առաջընթաց, ունենք առաջընթաց կապված օրինակ համակարգային առումով քաղաքացու վստահության հետ կապված պետական ինստիտուտների հանդեպ, դա իհարկե պարզե որ բարձացել է։ Դրանից բացի նաև կարևոր էր, որ մենք համակարգային առումով ունենք բարելավումներ, օրինակ կրթական ոլորտի քաղաքականացման հետ կապված նախկինում, ես ինքս շատ էի քննադատում։ Տնօրենները, այո, տնօրենների, ուսուցիչ մանկավարժների, անգամ երեխաների ներգրավման և իհարկե մենք սկսած 2018 թվականից այս ոլորտում ունենք զգալի առաջընթացներ և մենք դեպքեր ունենք, որ ընդհանրապես չեն կարծանագրել նման երևույթներ, օրինակ 2018 թվականի խորհրդարանական ընտրությունների մոնիտորինգներ վկայում, համայնքային նշանակության
Հայաստան 2019 թվականի մի քանի ընտրությունները։ Պարոն Սաթոյան, նախկինում հիշում ենք, որ թե տեղական իրավապաշտպան կառույցները, թե միջազգային կառույցները բազմիցս նշում էին նախահեղափոխական շրջանի մասին, այսպես ասած խոսքս, լրատվամիջոցների և քաղաքացիների նկատմամբ բռնություններ իրավապահ մարմինների կողմից։ Այս առումով ինչ փոփոխություն եք արձանագրել 2019 թվականին։ 2019 թվականին իհարկե մենք արձանագրեցինք նույնպես խնդիրներ այդ առումով, որոշ լրատվամիջոցների հետ կապված, օրինակ Ժողովուրդ օրաթերթի հետ կապված, օրինակ Երևան Թուդեի եւ այլն, բայց այ խոսքը ոչ թե գնում է պետության կողմից գործադրվող այսպես բռնությանը, հենց այդ ինչպես որ դուք նկարագրեցիք, այլ օրինակ քրեական հետապնդման հետ կապված խնդիրներին, որ օրինակ մի քանի այդպիսի երևույթ եղավ, հատկապես ժողովրդ թերթի հետ կապված, հատուկ հայտարարությամբ ես հանդես եկա, որ լրագրողների թե լրագրողների իրավունքների պաշտպանության չափանիշները ինչպեսին պետք է լինեն եւ լրագրողական աղբյուրների պաշտպանությունը ինչպեսի պետք է լինի, որ մենք առաջնահերթ պետք է թիրախը դնենք ոչ թե լրագրողին, այլ փորձենք հասկանալ իրական պատճառը առարկի կատարման կամ խնդրի եւ լրագրողի հետ կապված հարցերին շատ նուրբ մոտենանք։ Ընդ որում ես ասեմ ձեզ, որ զեկույցում նաեւ կարևորագույն այդ ընդգծումը կա եւ հիմա էլ եմ ուզում դա կրկնել, կա կարծրատիպ պետական ապարատում, որ լրագրողը խոչընդոտում է աշխատանքը հաջող։ Ես ուզում եմ ասնաշել, որ դա իրականում կարծրատիպ է եւ պետք է պետական պաշտոնատար անձինք նաեւ լրագրողի հետ աշխատանքը սովորեն ինչպես կատարել, այսպես ասած։ Հաջորդ թե զինված ուժերի թեմա, այստեղ գիտեք, որ սննդի հետ կապված, հագուստի հետ կապված փոփոխություններ արվեցին, սա նպաստեց արդյոք, որպեսզի զինծառայողները ավելի պաշտպանված լինեն եւ արդյոք կա համակարգ, որ զինծառայողները իրենց իրավունքների ոտնահարման դեպքում կարողանան պաշտպանվել։ Իհարկե սննդի հարցում մենք ունենք դրական ձեռքբերումներ, իմ այցերը զինծառայողների, իմ աշխատակազմի այցերը դա են վկայում, բայց նաեւ խնդիրները, եթե ես բաժանելու հիմնարար այսպես 3 խումբ, եթե առանձնացնեմ, կարող եմ ասել համար 1-ը տեղը զբաղեցնում են բժշկական ծառայությունների կամ առողջական վիճակին վերաբերող դիմումներն ու բողոքները։ Ես կարծում եմ միջանձնային հարաբերությունները վերջին։ Երկրորդը կարող եմ ասել, այո, հենց ձեր ասածն է, այսինքն կարգապահության հետ կապված միջանձնային հարաբերություններ, կարգապահություն եւ այլն։ Երրորդը սոցիալական ոլորտի խնդիրներն են, այսինքն երբ զինծառայողը, նրա ընտանիքը ունի սոցիալական խնդիրներ եւ օրինակ իհարկե շատ է ազդում նաեւ զինծառայության վրա, դրա համար զորամասեր այցերի ընթացքում, օրինակ այս վերջի իմ այցերի ընթացքում առանձնազրույցների ժամանակ, թե իմ աշխատակազմը, թե ես անմիջական ուշադրություն ենք դարձնում, թե ընտանիքը ինչ խնդիրներ ունի, որպեսզի մենք դա աջակցենք դա լուծմանը։ Եվ այս վերջերս մինչև արտակարգ դրություն հայտարել անմիջապես ունեցանք, երբ մենք դեպքերից մեկը, երբ զինծառայողի մայրը քաղաքացիական բուժհաստատությունում խնդիր ուներ անվճար վիրահատության հետ կապված եւ մենք աջակցեցինք օրենսդրական այդ պարզաբանումներով բոլոր եւ ենթարկվեց մայրը վիրահատության եւ առանձնազրույցների ժամանակ ես զինվորներից հատկապես հարցնում եմ, թե ընտանիքը ինչ խնդիրներ ունի, որպեսզի այդ կերպ աջակցենք լուծմանը։ Իսկ այդ միջանձնային հարաբերություններում բանթաթան դրական փոփոխություն արձանագրել։ Գիտեք, միջանձնային այսպեսի մի բան եմ ուզում ամրագրել, կարգապահությունը կարևորագույն, ճիշտ կարգապահությունը, օրենքին համապատասխան կազմակերպված ամուր կարգապահությունը նույնպես իրավունքի պաշտպանության երաշխիք է, բայց նաև իհարկե չեն կարող բացառել, օրինակ ենթադրենք այս վերջի իմ այցերը Արցախ, թե Ստեփանակերտ, թե Ասկերան եւ մյուս զորամասերը, որը մենք արեցինք Արցախի իմ գործընկերոջ հետ, ակնհայտ ցույց էր տալի, որ նաև մենք ունենք այնպիսի դրական երևույթներ, ինչպեսին օրինակ ընտանիքի նման իրար հետ, ասենք դիրքերում համապատասխան ծառայություն տարել, ենթադրենք դա գովելի է, բայց շատ արատավոր է, ինչ որ, չգիտեմ, դրսից բարքեր տարբեր, ենթադրենք երևույթների առկայություն։ Շատ կարևոր է, որպեսզի զինվորը ինքը իմանա իր իրավունքները ինչպիսին են եւ իհարկե սպան նաեւ իմանա։ Եվ նաեւ մենք մշակել ենք արտոնությունների ցանկ, ես ներկայացել էի դա պաշտպանության նախարարին, հետո նաև երկրի վարչապետին, դրանից հետո ցուցում էր տրվել եւ աշխատանքային խումբ է նաև աշխատում եւ մշակվում են արտոնություններ զինծառայողների եւ հատկապես նրանց ընտանիքի անդամների համար։ Պարոն Թաթուան, տարեկան հաղորդման մեջ նշել եք, որ իրավունքի առումով բացեր կան ընտանեկան բռնությունը կանխելու համար, բայց գիտեք, որ վերջերս ընդունվեց ընտանեկան բռնության կանխարգելման օրենքը, արդյոք այդ բացերը չլրացվեցին այդպիսով։ Նա գիտեք, օրենքը ընդունվել է եւ բայց մենք իհարկե դրա իրականացման հետ կապված ունենք խնդիրներ։ Եվ առհասարակ այս ձեր կարևոր հարցը ուզում եմ հետեւյալ կերպ մեկնաբանել, որ ցավոք սրտի այդ խնդիրը մենք մեզ մոտ տարածված է եւ որ ունենք օրենք,
Բայց օրենքը լիարժեք չի գործում կամ առասարակ չի գործում, մենք ունենք այդպիսի ոլորտներ եւ պահպանվում են, ասենք, ինչ-որ ավանդույթներ, եկած հնուց եւ այլն։ Ցավոք սրտի մենք ունենք իրավապահ մարմինների հետ կապված խնդիրներ, հատկապես մարզերում լուրջ խնդիրներ կան։ Շատ են դեպքերը, երբ իրավապահ մարմնի աշխատակիցը համոզում է կամ, չգիտեմ, այլ անօրինական նաեւ եղանակները, որ հետ վերցնի, ասենք, օրինակ ասում է, դե քեզ պետք է հիմա ամուսինը դե մի հատ մի կամ երեխա դե գնա քո հարցերը լուծի մի խոսքով։ Գիտեք, դեպքեր կա, որ պիտի պետությունը անպայման իր գործադրի իր միջոցները, եւ հատուկ ասեմ, որ այստեղ լայն իրազեկման աշխատանքներ են պետք։ Օրինակ մենք արել ենք դա, դեմեն բռնությանը հատուկ արշավ ենք արել, որ ցույց տալով, որ մեր համար ընտանիքը կարևոր է, բայց երբ մենք ունենք ընտանիքում, գիտեք, անառողջ, երբ երեխան չի գնում, օրինակ, շաբաթներով դպրոց, ինչու մենք մի քանի դեպքեր ունենք այդպիսի դեպքեր, երբ կնոջ նկատմամբ այնույթ բռնությունը, մենք չենք կարող առողջ հասարակություն ունենալ։ Մենք պետք է մի հստակ սկզբունք ընդունենք։ Կինը, երեխան, նրանք ինքնուրույն իրավատերեր են, իրավունքի ինքնուրույն կրողներ են, ինչպես եւ բոլորս։ Պան Թաթուան, եւ վերջում կորոնավիրուսի այս իրավիճակի ձեռնելով, գիտեք, որ արտակարգ դրության հետևանքով որոշակի սահմանափակումներ են գործում, ձեր կարծիքով տեղաշարժի ազատության սահմանափակումը, մի շարք այլ սահմանափակումներ իրավաչափ են արդյոք։ Արտակարգ դրության հայտարարելը հնարավորություն տալիս է երկրին իրականացնել մի շարք իրավունքների սահմանափակումներ։ Դա մեր սահմանադրությունն է, դա միջազգային պրակտիկան է։ Մենք իհարկե ունենք իրավունքներ, որոնք չեն կարող առհասարակ սահմանափակվել։ Օրինակ, մարդու իրավունքների պաշտպանային դիմելու իրավունքը, դատական պաշտպանության իրավունքը, արդար դատականության իրավունքը եւ այլն։ Եվ շատ կարեւոր է, որպեսզի մենք արտակարգ դրության պայմաններում բոլորս էլ մեր վարքագծով, մեր պահվածքով այնպես անենք, որ նպաստենք, որ արտակարգ դրության նպատակը արտակարգ դրությունը ծառայի նպատակին, այսինքն իրոք կանխարգելվի։ Եվ մենք այդ առումով մոնիտորինգ ենք հիմա անում, 24 ժամյա աշխատանքը, շաբաթը 7 օր 24 ժամ, եւ աջակցելով նաեւ մեր իհարկե պետությանը, մեր քայլերով, որպեսզի արագ դուրս գանք այս վիճակից, եւ նաեւ կոչով հանդես գալով մեր քաղաքացիներին, որպեսզի ենթարկվեն բոլոր նախատեսված կանոնային։ Բայց նաեւ իրականացնում ենք վերահսկողություն պետության նկատմամբ, որպեսզի արտակարգ դրության անգամ պայմաններում թույլ չտրվեն հանգարց որևէ տեսակի այսպես ոչ ընդունելի երևույթներ կամ մարդու իրավունքների տեսանկյունից անընդունելի։ Շնորհակալ եմ, պարոն Թաթուան։ Շնորհակալ։ Զրուցում ենք մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանի հետ։